altında Galatasaray'ın gol ince angortuçunu yebinçunu yaparsa gol ve ay angortuçunu yeb angort kontinin ayrıma gol dadatan nisli intasyonu roç mi an manramasa meknabalbele samanadarakan datarani yebucarabek datarani samanadarakan datarani utalı karasun çoz vuruşunu yebucarabek datarani vuruşunu ay samini çeto naye vodbes idavakan pasta şunanca pasta çer karoti takve որպես նյութ նպատակային համանդրական դատարանի թիվ 844 որոշումը ներկայացրել են դատարանի եւ առանձին հատվածներ են ընդգրկել եւ այս ամենից հետո դատախազներ ընդգրկում են դատական ներկայացումը անգործություն չի դրսեւ արգել դատա անգործության մասը ես պատճառաբանելով որ մեր որևէ իրավունք չի խախտվել ի հակապաստակ սրան վերել են ծավալուն կամ եթե գույք այն քաղաքական բարոյական վնասեր չեն գրել բայց անձնակազմության մասին հաղորդում են տվել լեգիտիմ ակնկալիք ունենք որ օրենքով սահմանված մեր հաղորդման վերաբերյալ քրեական հետապնդման մարմինը եթե անձնակազմության առիթի եւ հիմքեր արկա են պարտավոր է քրեական գործառույցել հիմա այս բոլոր խնդիրները սրանք հակապաստարկներ են ներկայացրել իսկ դե առաջինացյալի դատարանը եւ վերակնիշ դատարանը ավելի ընդլայնված ներկայացրել են թե ինչու նկարում գլխավոր դատախազի անգործությունը որի վերաբերյալ ես ավարտել անգործության մասին չի հարցը հարցը վերաբերում է բացառապես իրավունքի հաղթմանը ես ասում եմ թե ինչու է ածանցված եւ ինչու է այս բարբերությունը դրված Սա պայմանավորված է մի բանով, որ մենք ասել ենք, որ այդ անգործությունը կա, որ եթե օրենքի չփոխող գործողություն է կատարում, իսկ մեր իրավունքները խախտվել են այնքանով, որքանով որ ես ներկայացեցի հարկերի դատարան, նաև այս պարագայում, որ անգամ եթե մենք հաղորդում տվողներս ֆիզիկական, բարոյական կամ գույքային վնաս չենք կրել, ապա լեգիտիմ ակնկալիք ունենք, որպես մեր հաղորդման հիման վրա համապատասխան որոշում կայացվի։ Հիմա արդյոք մեր հաղորդման հիման վրա օրենքից բխող որոշում է կայացվել։ Այդ արդեն այդ փաստակը ներկայացրել։ Ես ձեր հարցին եմ պատասխանում։ Ես ձեր հարցին եմ պատասխանում, հագել դատա։ Ամբողջ խնդիրը չի վերաբերում նրան, թե արդյոք անգործում դրսևորվել է, թե ոչ։ Հարցը վերաբերում է այդ ենթադրյալ ձեր գնահատման բանգործության արդյունքում իրավունքի խախտման։ Ինչից է հարցը ծագել։ Հարցը ծագել է նրանից, որ ձեր ձևակերպումից կարելի է հետևություն անել, որ այդ լեգիտիմ ակնկալիքը ենթադրում է, որ պարտադիր պետք է գործառույցվի, որտեղ դուք բառացի նշել եք հաղորդման կապակցության, հաղորդում տված անձը իր առաջապահ ակնկալիք ունի, որ պիսի քրեական գործառույց։ Հարցը լսեք ամջև։ Հարցը հետևյալն է։ Իսկ եթե հաղորդման կապակցությամբ դատավարական ընթացակարգ կիրառվի, ստուգվի հաղորդում են ուտել ապապատրաստվի, գործառուցելու հիմքեր չհայտնաբերվում են և քրեական գործառուցելու մերժելու մասին որոշում կայացվի, օրինակ։ Հիմա այդ դեպքում այդ լեգիտիմ ակնկալիքը խախտվում է, որտեղ դուք մենակ հարուցման հետ եք կապվում, դրանից է հարցը ծագել։ Ուրեմն հագել դատան, որովհետև մեր ներկայացված հաղորդման և հաղորդման նաև առաջին հանդիանի դատարանի քննարկման ընթացքում, թե դատախազ Մուրադյան, պարոն Մուրադյանը իր ելույթում, թե դատարանի իր արձանագրային մասում, արձանագրել են, որ արկա է ուրեմն առիթը և բավարար հիմքերը, ավելին, անգամ նախաքննական մարմինը նպատակար չի համարել, որպեսզի նախնական գործողությունը ներողություն կատարի ինչ-որ բաներ պարզելու համար, այսինքն փաստ արկա է, ահա այս փաստից ելնելով և նկատի ունենալով, որ մերժվել է, մենք այս հակապաստարկն ենք ներկայացրել։ Այսինքն կարելի է հետևյալ կերպ հասկանալ ձեր դիտորոշում, որ իրավաչափ ակնկալիքը վերաբերում է այն դեպքերին, հարուցման առումով ակնկալիքի այն դեպքերին, երբ ոչ կասկածի տակ չի տրվում գործառուցելու առիթի օրինականությունը և հիմքերի բավարարությունը, որ դուք այս դեպքում կասկածի տակ չեք առել, դրա համար եք համարում, որ նման իրավաչափ ակնկալիք ունեիք, որպեսզի ձեր հաղորդման կապակցությամբ գործառույցի, ճիշտ է հասնում դա։ Ոչ, ոչ, հարգելի դատարան, ձեր հարցադրումը ես մի անգամ պատասխանել եմ այդպիսի հարցերին, ինչպեսին որ դուք եք տալիս, որպեսզի այն ինչ որ դուք արդեն տալիս եք, ես դրա պատասխանը հասկանում եմ, թե ինչու համար եք դուք տալիս։ Հետևաբար, հարգելի դատարան, ես բացատրեցի, թե ինչու, քանի որ բողոքում
մերժման որոշման մեջ այսպիսի ակցենտավորումները գնացել, մենք ի հակադրումը մերժման որոշման նաև սա են գրել, բայց ինչ որ դուք ասում եք, ոչ, յուրաքանչյուր համագործակցության մասին հաղորդում ներկայացված անձ լեգիտիմ ակնկալիք ունի, եթե համագործակցության առիթը կա, հիմքերը կա, ապա քրեական հետապնդման մարմնից, այսինքն բարույթ իրականացնող մարմնից կամ դատախազից կամ քննիչից կամ հետաքննության մարմնից ստանա համագործակցության մասին հաղորդումը կարգավորող քրեական դատավարության օրենսգրքի մեկ հոդվածով նախատեսված կարգավորող 180-րդ հոդվածով եւ 181-րդ հոդվածով նախատեսված որոշումներից մեկը այն է մերժելու մասին, հարուցելու մասին եւ ըստ ենթակառուցման վարկելու մասին։ Ամբողջ քննիչը սրան մեջ է։ Եթե քննիչը դրա մեջ է, հետեւաբար կարող եք ձեր ողի պաստառը ձևակերպել այդպես։ Դատարանը հարց առաջացել է նրանից, որ դուք իրավիճակը ակնկալիք եք կապում եք բացառապես որ ցարուցելու մասին որոշում ստանալու ակնկալիքով։ Ոչ, ես ասացի, բայց հասկանանք, որ դուք նկատում եք դատարական ընթացակարգով քննարկվելու եւ օրենքով նախատեսված որոշումներից որևէ մեկը կայացնելու ակնկալիք։ Այո, հիմա ես ներողություն հարցը շարունակեմ, որպեսզի պարզվի։ Իսկ ինչու են մենք այս ձևակերպումը տվել, ինչու են փորձել այս ճանապարհով ակադեմել։ Արդյունքի դատարան դատավարության հանգելու մասնակիցներ։ Սույն ողոքով եւ սույն անցակորության մասին հաղորդումով քննարկում է մեկ հարց. Արդյոք դատախազությունը իրավունք ուներ անցակորության մասին հաղորդումը ուղարկելու կցելու ինչ որ մի գործի։ Եթե դատախազությունը այո իրավունք ուներ, ապա խնդրելու եմ այն շատ ուրախ կնեմ, որ դուք որպես նաև գիտնական եւ ոչ միայն դատարան ու դատավոր մեղադրողների հարց տայի։ Ներողություն եմ խնդրում, որ այսպիսի ցանկություն եմ դրսևորում հրապարակալ, որ պատայակոչեք այդ որ օրենքով է կուղարկել, որ կցել ես ինչ քրեական գործի։ Պատասխանատու հայտարարում է, սա քրեական դատավարության օրենսգիրքն է։ Այդպիսի կարգավորում, ինչպիսի դատախազ պարոն Մուրադյան և Արսենյան են արել, քրեական դատավարության օրենսգիրքը չի կարգավորում։ Իսկ եթե չի կարգավորում հարգելի դատարան, դատախազի կատարած գործողությունները արդեն օրենքով չի կարգավորվում։ Եթե օրենքից բխող գործողություններ չի, ապա համանդրական դատարանի IST 844 որոշման համաձայն սա անվերապահոր է, անվիճարկելու է, աներկբալ համարվում է անգործություն։ Ես ներողություն եմ ուզում ինքը ձեր անգործության գնահատելու վերաբերյալ։ Ինչ հասկանալու որ ինչ շատ մտածեք, լսեք, ցանկալի չէ ավելի։ Լսեք, միտքս ավարտել որ խնդրեմ։ Ձեր միտքը խնդրում եմ ինչ են ցանես ավարտել ինչի, որովհետև դու անգործության վերաբերյալ ձեր փաստարկներն եք ներկայացնում, որը կրկնում եք։ Դրանք դուք ասել եք, դրանք ուշադիր դատարանը լսել է։ Դրա համար դատարանի հարցը տվեց, հարցի պատասխանը ստացավ։ Եթե իրավունքի խախտման վերաբերյալ այլ փաստարկներ չունեք ներկայացնելու, հիմա անգործությունը նորից հիմնավորելու անհրաժեշտություն չկա, դուք արդեն ձեր հիմնավորումները բարակակիտ ներկայացրել եք, համանդրական դատարանի 844 որոշումը վկայակոչել եք, ներկայացրել եք դատարանին, դա դատարանը շատ ուշադիր լսել եւ շատ լավ հիշում։ Հարգելի դատարան, ինձ հասկանալի է նաեւ ձեր այն հարցադրումը, երբ դուք պարոն Մարտիրոսյանին ասացիք իրավական դաշտում, ըստ էության ձեր չասված միտքը նաեւ որ վկայակոչեք նորմերը, ինչով է կարգավորվում։ Դուք հուշեցիք ողորտող հարցը իմ պատկերացում այսին հետ, որ դարձեք ես դաշտը։ Հարգարժան դատախազը շարունակեց այնպես, ինչպես պատմվածքի նման քրեական օրենսգիրքը ներկայացնելը, առանց վկայակոչելու, թե պատճառաբանած, որ պարզ բացատրում եմ, որ հասկանալի է։ Դատախազի հարցը չէ ուղղի։ Ես գիտեմ, որ չեք ուղղել, հենց դրա համար էդ էի ասում, ես շատ տավացնում եմ, որ եթե այդպիսի ելույթ ես ունենայի, դուք ինչքան հարցեր ինձ կտայի։ Իսկ ինչու դատախազին չկանխեցիք, ասիք, որ այ իրավական հարցությունում քննարկելու ժամանակ դուք պետք է վկայակոչեք նորմի կարգավորումները։ Դատարանը արդեն կոնկրետ նշեց, որ ըստ տեղեկատվության հարցերը նա դրվում են ձեզ, դատարանը ուղում է ձեզ որպես ողք ներկայացնողների, հետո դատարանը իր հարցերը կուղի մյուս կողմին։ Հիմա կանխակալ ինչ է, դու գնահատում, թե դատարանը ինչու հարցեր չի ուղի։ Հարցեր դերևս չի տվել դատարանը կողմին։ Դու հարցակը հարցեր տալու
դու հարցեր տարու, ինք իրավունք կունեիք, եթե հարցերին չէին պատասխանում, ասային հարցին չէին պատասխանում, դու հարցերը հնչեցնեիք, կարտը դատավորական սա էր։ Իմ հարցը վերաբերում է իրավունքի խախտման։ Ուրեմն տեսեք, այս ամբողջ խնդիրները ինչ որ դուք հարց տալիս եք, պայմանավորված է մի բանը։ Եր քրեական գործ հարուցելու մասին պետք է որոշում կայացվի։ Որոշում չի կայացվի, այս բոլորից հետո հիմա քննարկման է դառնում քրեական օրենսգրքի 175 քրեական գործ հարուցելու պարտականությունը։ 176 ես հարցին եմ պատասխանում, այս բոլոր հոդվածները ինչ առնչություն ունեն սխալ գործողությունների կատարմանը գործը կցելու հետ։ Մենք վիճարկում ենք այս անգործությունը։ Հիմա դատախազները վկայակոչում են այս հոդվածները։ Ես հիպոթետիկ ոճով հարց եմ բարձրացնում։ Արդյոք այս հարցերը կապ ունեն գործը հանցագործության մասին հաղորդումը քննարկման կարգի հետ։ Ես միտքս ավարտում եմ։ Այս կարգի վերաբերյալ կա մեկ հոդված, 180 հոդված։ 180 հոդվածով չեն կարգավորվել, թույլ են տվել խախտում։ 181-ով որոշում չեն կայացրել, թույլ են տվել խախտում։ Մնացած հոդվածները տակտիկական նկատառումներով մեջ է բերվել թյուրիմացության մեջ գցելու։ Եվ ամենակարևորը, մեկ բան կա, եթե նվաստս կատարած լիներ այդ խախտումը, հանցագործության մասին ներկայացված այդ արևելյան հանցագործությունը, քանի քրեական գործ միջև հիմա հարուցված կլիներ։ Այսօր մի բան պարզ է, որ քանի որ Նիկոլ Փաշինյանն է, բոլոր ուղություններով գործողությունները գնում են դեպի չհարուցելու։ Սա է ամբողջ խնդիրը, ով չի հասկանում սա։ Ելի դիմով, այդ փաստերը դուք ներկայացրել եք, հարցը վերաբերում է քրեական հետապնդման, ձեր գրառման անգործության հետևանքով իրավունքի խախտման։ Մեր անգործության իրավունքի խախտումը սրա մեջ է։ Դատախազը օրենքի չբխող գործողություն է կատարել, սրանով խախտվել է մեր իրավունքը։ Դատարանը իր դատական ակտում նաև արգել դատան, որպեսզի ես ինքս փաստարկը հիմնավորեմ, մեր բաներ ներկայացնեմ։ Տեսեք, դատարանը խոսում է ենթակայությամբ ուղարկելու մասին։ Շատ բարեբախտություն է իմ համար և մեր համար այսօր, երբ այսօր դատական նիստը նախագահում է քրական դատավարության լավագույն մասնակիցներից մեկը։ Հիմա ես հայտարարության կարգով կամ հարցադրման առումով կամ պատասխանի առումով տալիս եմ, արդյոք այս քրական այս հանցագործության մասին հաղորդման մեջ մենք ունենք ենթակայությամբ ուղարկված հաղորդում։ Ունենք մենք, իսկ դատական ակտում, այս Տարեն Ֆարխոյանի դատական ակտում գրված է, որ ենթակայության է ուղարկել։ Ենթակայության դեպքում պետք է կայացվեն որոշում։ Իսկ գրությամբ ուղարկելու դեպքում հիմա այս հարցերից է ազատված այս բոլոր իրավունքների խախտումը, և այս հարցերը պետք է և դատական ակտում ամփոփվի։ Իսկ մենք այսպես ասած, քանի որ դատարանը դատական ակտում անդրադարձել է այսպիսի խնդիրներին, մենք հակադրված նաև մեկնաբանել ենք սա, որ անգամ այս դեպքում է սա ուղիղ համատական է մեր իրավունքի խախտմանը։ Իսկ ամբողջ խնդիրը, պարոն Մարտիրոսյանը խոսում էր հաղորդման բովանդակության ձևի քննարկման, բովանդակությունը սա է, արևելյան հանցագործության պատկանիշների արգայության պայմաններում արգելքահիմքեր կա, երբ բոլորս համաձայնենք, թե առաջին Աթյանի դատարանը, թե դատախազությունը, 175 հոդվածով պարտավոր էին քրեական գործ հարուցել, ինչու չեն հարուցել։ Հիմա ես եթե հարցուն եք հարցրեք, մնացած իմ հայտարարությամբ ես ավելացնեմ։ Շատ լավ, հաջորդ այդ հարցին կապված դիտորոշումը ես ավելացնեմ։ Ես ընդունում եմ որոշ դրաշումը, եթե կարելի է, ամբողջությամբ հասցնելին արդեն դատարան հարցադրում է տվյալն է, ձեր որ իրավունքներն են խախտվել և ձեր չէ, հարցադրում է տվյալն է, ինչ իրավունքներ և ազատություններ են խախտվել քրեական հետապնդման մարմնի ենթադրյալ անգործության հետևանքով և միակ իրավունքի խախտումը դուք որ նկայակոչել եք, դա իրավաճապ ակնկալիք եք պատճառաբանել գործ հարուցելու որոշումը։ Շատ բարի, երիտասարդական առումով այո, պատնանշված և գրավոր տեքստում ներկայացված, բ
բայց ով երկինչ կարգով պետք է իր իրավունքների պաշտպանության հետազոտությունների համար դիմի։ Ես որպես Հայաստան Հանրապետության քաղաքացի լեգիտիմ ակնկալիք ունեմ, որ իմ երկրի ղեկավարը դավաճան չէ։ Եվ այդ կանխավարտած ընդդրած իմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքների և ազատությունների հիմքում։ Եթե իմ երկրի ղեկավարը կատարել է ենթադրյալ հանցագործություն, առելույթ դավաճանություն, իմ լեգիտիմ ակնկալիքն է, որպեսզի իրավասու մարմինը, իրավասու անձը, տվյալ դեպքում քրեական վարույթ իրականացնողը և քրեական վարույթ իրականացման համար կոնկրետություն տվող քրեադատավարական գործընթաց սկսելուց տվող դատախազությունը ապահովեն, որպեսզի իմ այդ իրավունքի իրացման շրջանակներում երաշխավորեն անձը արդյոք հանդիսանում է ենթադրյալ այսպիսի հանցագործություն կատարած անձ, թե ոչ։ Եվ երկրորդը, դատարանը ըստ քննության հաստատի արտադրության կանոններին համապատասխան անձը մեղավոր այդ հանցագործություն կատարելու մեջ, թե ոչ, որովհետև սա պարզ հանցագործություն չէ, սա գերբանահատում չէ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու հիմնարար իրավունքներից մեկի անվտանգ միջավայրում ապրելու, իր երկրում, իր պետության, իր ազգի միջավայրում ապրելու իրավունքի մասին, քրեադատավարական առումով կախված է իմ որպես դիմող կողմի լեգիտիմ իրավաչափ ակնկալիքը այս հարցերին պատասխանելու առումով, և խախտված է իմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու, որպես դիմող կողմի սահմանադրությամբ երաշխավորված գրեթե բոլոր իրավունքները, որովհետև մեր գնահատմամբ այն, ինչ ցուցաբերել է դատախազությունը, ինչպես պարոն Մարտիրոսյանը նշեց, և դրա վերաբերյալ կա սահմանադրական դատարանի որոշումը հստակ անգործություն է դրսևորվել, որտեղ դատարանի որոշման ձևակերպումը շատ պարզ է, այն որոշումը, որը պարտավոր է կայացնել դատախազությունը, ես հիմա հարցը չի վերաբերում, հասկանում եմ, բայց քանի որ ինչ իրավունքների և ազատությունների ծավալի մասին է խոսքը գնում, սահմանադրության մարդ իրավունքների գլխին վերաբերող բոլոր իրավունքները կարող են ներառվել այս մեր իմ պահանջի մեջ առնված։ Ավարտեցիք։ Այո, շնորհակալ եմ։ Բարձր ձեր դիրքորոշումը և դիմողներին հաջորդ հարցը։ Հիմա տեսեք, արդենի դիմողներ դուք, միև առաջին հարցանի դատարան ներկայացված բողոքով և վերակնիչ դատարան ներկայացված բողոքով, ըստ էության են հարցեք նաև բարձրացնում, իսկ այլի, որ այն քրեական գործը, որը ներկայումս քննվում է և որի շրջանակներում քննության առարկա դարձնելու նպատակով դատախազը ձեր ներկայացած հաղորդումը ուղարկել է, ըստ էության չի վերաբերում այն ենթադրյալ անձնագործությունների դեպքերին, որի մասին դուք նշել եք, ճիշտ է հասկանում դատարան։ Այո, ես ասում եմ, գտնում եք, որ անգործություն է առկա։ Հիմա հետևյալ հարցը։ Չէ, անգործությունը դրա համար չեմ գտնում, ավելի շատ հարցը դրանից չի ազատվում, այդ մտքից չի ազատվում։ Հարցը ազատվում է հետևյալ մտքից։ Եթե դուք համարում եք, քանի որ դուք համարում եք, որ այդ դեպքին չի վերաբերում, հետևաբար չեք կարող այդ գործի շրջանակներում քննության առարկա դարձնել։ Հիմա եթե ընդունենք, դուք ներկայացրել եք հենց մեզ հարցը լսեք մինչև վերջ։ Հաղորդում ներկայացրած անձի լեգիտիմ ակնկալիքն է, որպեսզի օրենքով նախատեսված որոշումներից որևէ մեկը կայացվի, այսինքն կամ գործառույցի կամ առուցելու մերժելու մասին որոշում կայացվի կամ հաղորդումը ենթակայացան ու բացի։ Հիմա եթե ընդունենք իրականության մեջ այդ կասկածները չկան, որ նույն դեպքին ա վերաբերում, բայց այդուհանդերձ կա իրավիճակ, որ հաղորդումը վերաբերում է այնպիսի դեպքի, որի վերաբերյալ քննվում է քրեական գործը։
Հիմա այս դեպքում ըստ ձեզ քրեական հետապնդման բաժնին դարձյալ պետք է դատավարական ընթացակարգով է հավաքում ստուգի եւ կայացնի դատավարության հրոսգրքի 151-րդ հոդվածով նախատեսված որոշումներից որևէ մեկը։ Եթե նույնիսկ հասկացի թափ չեն գարնում, որ այդ գործը, որը քննվում է, այս դեպքին չի վերաբերվում, այսինքն համարում եմ, որ նույն դեպքին է վերաբերվում, այդ դեպքում նորից պետք է նման որոշում կայացնի քրեական հետապնդման բաժնին։ Ես ճիշտ հասկացա, մոտավորապես գրառումս ես վերաբերվում եմ, որպեսզի պատասխանը հստակ լինի։ Այսինքն մոտավորապես հարցադրման բնույթ թեղակայինն է, որ գործը քննվում է եւ այն մյուս գործը, որը քննվում է, ըստ էության դուք հարցադրում արեցիք, որ մեր ասածը նաեւ ոչ չի վերաբերվում մեր բողոքի քննարկման, հա՞։ Ճիշտ հասկացա, այն գործը ու մեր գործը նույնական չէ, կամ այսպես ձեռք այդ հարցը բարձրացնում, որ նույնական չէ, չէ կարող ուղարկվել, ճիշտ չեմ հասկացել։ Հիմա արդեն դա գործի շրջանակներում ստուգի։ Դա հարցը հետեւյալն է, եթե նույնական լիներ, եթե նորից պետք է որոշում կայացնել։ Խնդրում եմ ձեզ մեր բողոքի ո՞ր մասում է դատարկված, մի հատ բանը։ Ձեր փաստարկներից եմ ես ասում, դատական ինստիտուտը մեկ նաև այդ փաստարկները վերել։ Այսինքն բողոքում չէ։ Եթե համաձայն չեք դրա հետ, դա չէ, ես համաձայն եմ, ցանկացած եմ համաձայն, որ ուղղակի դու ուզում ես փաստել, որ բողոքում այդպեսի բան չկա, բայց որ քանի որ ապացուցել ենք այդ հարցը դա։ Բողոքի հիմնավորումները ներկայացնելիս դու նման փաստարկ վերել ես։ Այո, ապնել դա, ճիշտ է, կարող է ճիշտ հարցը։ Հիմա ես այդ հարցին հանրամասը պատասխանեմ։ Ագեն դա, նա մենք չենք ասում, որ նրանք այ այն գործը, որ կա, այս գործին վերաբերում է, թե չի վերաբերում։ Մենք ասում ենք, որ խիստ տարբերություն կա։ Այն գործով ուրեմն մի հարց տամ։ Ես այդ գործով ներողություն հարց չէ, մի հատ այսպես քննարկման առարկա հատկացնեմ։ Այդ գործով ես ներկայանդիսանում եմ Մովսես Հակոբյանի պաշտպանը։ Իմ դատավարական ժամանակին է, պաշտպանը ժամանակին հիմա ձեր հարցին եմ պատասխանում։ Դատավարական ինքնակառավարիչակով պայմանավորված ես որոշակի տեղեկությունների եմ տիրապետում, որը նաև պետական գաղտնիք է, որի մասին ես չեմ կարող այս դատարանում խոսել։ Հիմա դուք հարց եք տալիս այն գործի կարգավորումների մասին։ Ներողություն եմ խնդրում, դուք որպես դատարան գիտեք այն գործում ինչ կա։ Բայց դուք իմ հարցը հարգեսական ներողություն եմ խնդրում, բայց Մովսես Հակոբյանի վերաբերյալ գործը, որը պարոն Մարտիրոսյանը հանդիսանում է պաշտոն, դա այդ գործը չէ։ Չնայած ես մտեք քննել, բայց իմ հարցը դուք եք տեսեք, ինքը կարող է համարվի։ Ուրեմն տեսեք, իմ հարցը դա չէ։ Իմ հարցը դա է, որ եթե հասկացի տակ չդնենք, որ ձեր հաղորդման հանգամանքների վերաբերյալ քննվում է արդեն քրեական գործ, բայց նույնիսկ դուք այդ դեպքի մասին հաղորդում եք ներկայացել։ Ըստ ձեզ, այն դեպքում երբս քրեական հետապնդման բաժինը պետք է դրան պատասխանի։ Դատավարական հարցը պատասխանի։ Բարի դատարան։ Ընդքը կամ քննարկման առարկա դարձնենք կոնկրետ դեպքը, եթե կոնկրետ դեպքը ո՞վ կոնկրետ դեպքով օրինակներ վերեմ, եթե ընդհանրապես ալ կարող են տեսական ցանկացած օրինակ վերել։ Հիմա կոնկրետ այս դեպքերի վերաբերյալ հանցագործության մասին հաղորդման վերաբերյալ կարող է 100 մարդ հանցագործության մասին հաղորդում։ Գործը ինչ ինքնատիպությամբ վերաբերվում է 5000 սոհերին, ես 5000 եմ կրտինելու այն թիվը նրա համար, որովհետև պաշտոնական այդ կոնկրետ քիչ չեն ասել, ամեն օր մի քիչ են փոխում։ Հիմա այս պարագայում յուրաքանչյուր համագործակցության մասին հաղորդում ներկայացնող հանց կամ փաստաբան կամ իրավաբան բողոքարկման բողոքի հիմնավորումները ներկայացնում է իր իրավագիտական շրջանակներում, այսինքն կարող է այդ բողոքը լինել հիմնավոր, կարող է լինել անհիմն։ Հիմա եթե ընդունենք, ես ներկայացրել եմ անհիմն բողոք, իմ անհիմը բողոքի համար մեկ ուրիշ փաստաբանի կամ մեկ ուրիշ անձի հիմնավոր բողոքը ինչու պետք է արժանանա իմ անօրինակ, իմ անհիմը ներկայացված բողոքի ճակատագրին, ինչու եմ սա ասում։ Տեսեք, Արմեն Զորաբյանը եւ փաստաբանական պալատը շատ հիմնավոր փաստարկված բողոք են ներկայացրել, հետագայում դատական ատյաներում քննարկվել, բողոքարկվել է եւ վերջապես վերջնական վերակնիշ դատարանի որոշման հիմնան վրա դատական ակտ օրինական ուժի մեջ է մտել եւ վարույթ իրականացնող մարմինը հարուցել է քրեական գործ, ոչ թե պետական դավաճանության քրեական օրենքի 259 հոդվածի առաջին մասով, այլ հարուցել է 308 հոդվածի առաջին մասով։ Մեր փաստական հանգամանքները, հանցակազմի օբյեկտիվ կողմի նկարագրությունը
իր վերլուծական մասով լավ է թե վատ դրա մասին չեմ խոսում։ Ես խոսում նախ արժեքավորեցի պարոն Սարգսյանից եւ փաստաբանների գործի բավականին արժեքավոր լինելը, քանի որ այն ասում է որպես իրավական փաստարկ օգտագործվում է եւ օգտագործում է նաեւ օգտագործվել է նաեւ մեր կողմից այն ներկայացնելու դատարանին։ Բայց հանցակազմի պետական դավաճանության եւ երեկավին երրորդ հարցի վերաբերյալ հանցակազմի հատկանիշների ներկայացումը խիստ տարբեր է։ Ամբողջ քննիքը կանոնը հետեւյալում։ Քննիչը պարոն Զորականից բողոքը մերժել։ Այն փոխարկվել է դատարան եւ հետագայում դատախազը վարչության դատախազը Պարոն Մարտիրոսյանը վերացել է քննիչի որոշումը։ Վերացել է քննիչի որոշումը, հանձնել է քրեական գործ 300 միտով, բայց վերացումը այն եղել է, որ նախկինում որ քրեական գործի հարուցում մերժել են, մերժել են հանցակազմի բացակայության հիմքով։ Մեր հաղորդման վերաբերյալ քրեական հետապնդման մարմինը տվյալ դեպքում դատախազը գտել է, որ հանցակազմի բացակայության մերժելու հիմքեր չկան։ Գտել է, որ դատական նիստի արձանագրության մասն եմ ասում, որ ոչ միայն առիթը կա, որ ոչ միայն հիմքերն են բավարար, այլ նաև անհրաժեշտություն չկա այլ գործողություններ կատարելու, ուղարկել են ուղակի նախաքննական մարմին կցելու ներկայ գործի։ Հիմա կցվում է մի գործի, որը որ իր քննության ծավալներով որևէ աղերս չունի մեր կողմից ներկայացված հանցակության մասին հաղորդման հետ։ Հիմա խնդրում եմ ես հիմա ինչ որ ներկայացնում եմ ու ուշադ իհարկե դատարան։ Հետևյալ հանգամանքը ամեն ներողություն եմ ասում, արդյո՞ք դա տանդեմ, ես ընդունում եմ դա հարցը ընդհանրի նկատմամբ վերաբերում, թե ուղղակի որ դեմքը շեղեցիք, ես էլ մարդը ուզում եմ որ դեմքը նայեք, երի դրանում ես որևէ բան չկան։ Հիմա տեսեք ինչ խնդիր կա։ Այդ գործով մեր ներկայացված հաղորդման գործով ասել ենք, որ արևելյան պետական դավաճանությունը կատարել Նիկոլ Փաշինյանը եւ այլ բարձրաստիճան պաշտոնատար անձի։ Այն մյուս գործը հարուցված է 308 հոդվածով պաշտոնական անձի կողմից պաշտոնական դիցի չարաշահում։ Հիմա մեր գործով հարցաքննության թիվ 1 սուբյեկտը պետք է լիներ երկրի վարչապետը, պարոն Նիկոլ Փաշինյանը։ Ինչ ունենք այսօր։ Նախաքննական մարմինը քրեական գործի նախաքննության գաղտնիության պատճառաբանության որևէ տվյալ մեջ չի տա։ Դուք էլ որպես դատարան որևէ տվյալ չունեք այս կապակցության։ Հիմա մեր հաղորդման ճակատագիրը ինչի է արժանացել։ Գերեզման տվենք դա։ Մյուս կարևորագույն խնդիրը հարգելի դատարան։ Այս իրավիճակում ուրեմն երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ինքը չի եղել որևէ նախաքննական մարմնում եւ չի է լինելու եղել ամենամեծ նախաքննական մարմնում։ Հիմա այն որ հարկարժան դատախազները պատճառաբանում են, որ այն գործով հարուցված գործով քննվում է, սա իրականություն չէ։ Ասում են, որ պետք է զերծ մնանք ձևական կողմից, պետք է նկատի ունենք բովանդակային առումով։ Հիմա բովանդակային առումով ոչ ապել, ոչ պակաս, երկրի վարչապետը հայտարարում է, որ ինքը չի եղել եւ չի լինելու նախաքննական մարմնում։ Այսինքն այս դեպքում մեր հանցագործության մասին հաղորդումը ինչու է այդ գործի մեջ այդ գործում ուղարկել։ Սա այն պարագայում կրկնում եմ եւս մեկ անգամ, երբ իրավունք չունեին այդպիսի գործողություն կատարելու։ Այս բողոքի մեջ եւ այս բոլոր հարցերի մեջ մի խնդիր կա։ Դատախազությունը ճիշտ է իրավունք ունեցել է, որ ուղարկի կցելու գործին, իրավունք չի ունեցել։ Որ հոդվածով է կարգավորում։ Կարգավորում է միայն ու միայն բացառապես 180 հոդվածով։ Այդ հոդվածներով կարգավորում է, ոչ չի կարգավորում։ Մնացածը ինչ որ խոսում է 180-ի հոդվածը, 182-ը, 184-ը տարբեր իրավիճակներում քրեական գործի հարուցմանն են վերաբերվում։ Սակայն մենք պահանջում ենք, ասում ենք, որ այս խնդիրները մենք ուղղակի հակադարձել ենք յուրաքանչյուր դեպքում։ Տեսեք, վկայակոչում են, որ 27-րդ հոդվածով պետք է ղեկավարվեն քրեական դատավարության ռեժիմը։ Լավ, ինչ պետք է անենք, ինչքան պետք է աղերսենք, լացենք, ճչանք, գոչենք, որ 27-րդ հոդվածի կարգավորումը ուրիշ բանի է վերաբերում։ Այն է, քրեական դատավարության 27-րդ հոդված ասում է երկրորդ մասը, նույն քրեական գործի նախաքննության ընթացքում
Այլ անձի կողմից հանցագործության կատարման փաստ հայտնաբերելու դեպքում կարող է քրեական գործ չարուցվել, եթե հնարավոր է օբյեկտիվ բազմակողմանի լրիվ քննություն կատարել։ Հիմա հարց եմ բարձրացնում։ Արդյոք նույն քրեական գործի նախաքննությամբ հայտնաբերվել այն հարկանիշները, որոնք որ մենք ներկայացնում ենք հանցագործության մասին հաղորդման։ Ոչ։ Ինչու դատախազները այս ներկայացնելը չեն դերքում։ Ուղղակի վկայակոչում են հոտված է, անգիրաված, ասում են այսպես, հիմա մենք միջարկել ենք սա։ Պարզ մրցակցային դատավարությունը անգիր դատական։ Մենք բան է ենթադրում, որ դատախազները պետք է վերկենային, ասեին որ Մարտիրոսյանի, Մինասյանի ասածը իրավաբանորեն հիմնավորված չի։ Հիմա ասում են, որ ավելի քան հիմնավորված է, որովհետև օրենսդիրը ասում է նույն քրեական գործի նախաքննության ընթացքում, իսկ սա տեղի ունեցել հանցագործության մասին հաղորդման ընթացքում։ Ասում են նույն անձի կողմից կատարած մեկ այլ հանցագործություն։ Հարգել դատարան, այս պարագայում պետք է առաջին հանցագործության համար, եթե ընդունեն վարչապետը, նա պետք է մեղադրյալի կարգավիճակ ունենա, որ 27 հոդվածը կիրառվի։ Այսինքն անձի կողմից հանցագործության փաստը հավաստելու համար պետք է անձը ունենա դատավարական կարգավիճակ։ Անձը չունի դատավարական կարգավիճակ։ Հետևաբար ինչ խոսք կարող ես ունել 27 հոդվածի մասին։ Ես ստիպված եմ ձեզ ընդհատել ինչու, որովհետև դատարանի հարցը փաստին չէ վերաբերում։ Դատարանի հարցը վերաբերում է իրավունքին։ Այսինքն դատարանի հարցը վերաբերում է նրան, եթե մենք ընդունենք, որ իդեալական նույն դեպքի վերաբերյալ նույն հանգամանքների կապակցությամբ կառուցված քրեական գործ։ Այդ պայմաններում երկրորդ հաղորդումը, եթե ներկայացնում են նույն դեպքի ու նույն հանգամանքների շուրջ քրեական հետապնդման մարմինը, ըստ ձեզ, դարձյալ պետք է դատավարության օրենսգրքի 161-րդ հոդվածով նախատեսված որոշումներից որևէ մեկը կայացնի, թե ոչ։ Ամեն կոնկրետ ասեք, շնորհակալություն։ Դուք ձեր հաղորդման կոնկրետ փաստական հանգամանքներ եք վկայակոչել, ճիշտ է, անգամ նաև ձեր որակումներն եք տվել, թե քրեական օրենսգրքի որը դասերը պետք է որակվի, առանցքի քրեական գործը։ Ընդունենք այդ բոլոր հանգամանքների հաշվի առնմամբ կառուցվեց քրեական գործ, և որը ժամանակ անց նույն հանգամանքների վերաբերյալ մեկ այլ անձ է հաղորդում ներկայացնում, հիմա քրեական հետապնդման մարմինը։ Այն պայմաններում նորից պետք է ձեզ կայացնի քրեական գործ հարուցելու կամ հարուցելու մերժելու մասի որոշում կամ հաղորդում ըստ ենթակայության ուղարկելու, հարցը բացառապես սրան է վերաբերվում։ Հարգելի դատարան, շնորհակալություն ևս մեկ անգամ, որ պարզաբանեցիք քիչ առաջվա ձեր կողմից ընդգծված հարցը։ Ես մի բան եմ քննարկման առարկադարձում, ոչ թե գոյություն չունեցող հարցն եմ ուզում պատասխան տալ, այլ գոյություն ունեցող փաստին ինչ գործողություն են տվել։ Եվ ասում եմ Հարգելի դատարան, դուք էլ առաջին անձը, խնդրում եմ, առաջին անձի դատարանի նման այդ հարցերը մի քննարկման առարկա դարձեք, եթե այդ հարցը գոյություն չունի։ Ես ինչու եմ գոյություն չունեցող փաստը պատասխանում։ Ես պատասխանում եմ հետևյալ հարցին։ Փաստը տեղի ունեցել այսպես գոյություն, ես ավարտեմ Հարգելի դատարան, փաստը տեղի ունեցել այն, որ դատախազությունը ակնհայտ առօրինական կարգով ուղարկել է կցելու քրեական գործի։ Այդպիսի կարգավորում չկա, եթե կա, ևս մեկ անգամ եմ խնդրում, թող ցույց տա, ինչի են խոսում առանց ցույց տալու։ Մյուսը, ես ելնելով սրանից, էլ չեմ ուզում այն թեական, ենթադրական գոյություն չունեցող հարցերին պատասխանելու կամ բախտագոշակությամբ զբաղվելու։ Ես ինձ համարում եմ ռեալիստ, գնահատում եմ գործի փաստական նյութերը, և փաստական նյութերից ելնելով ձեզ էլ խնդրում եմ, որ առաջի անձանի դատարանի նման գոյություն չունեցող բաներ քննարկման առարկա չդարձնեք, այնպես որ ենթակայության չի ուղարկել, խոսում են ենթակայության մասից, դեռ հետո հայտարարության մեկ տեսիկների մասին է դեռ չխոսել, Հարգելի դատարան, դեռ էլ է սա լինելու։ Այսինքն առարկայական ասում եմ, եկեք քննարկենք այն փաստը, ինչ որ կա։ Ես չեմ պատրաստում քերական ենթադրական հարցերի պատասխանելու, որովհետև դրանք չեն բխում Սուրբ Բողոքի քննարկման բովանդակությունը։ Շատ լավ, ձեր դասերի իրավունքն է, բայց ամեն դեպքում մի փոքր տպավորություն ստացել, որ դատարանը այնպեսի հարցերը քննարկում, որոնք դատական ստուգման առարկայից դուրս են, ոչ, դա այդպես չի։ Դատարանը բացի փաստերից դատարանը իրավունքի հարցերը քննարկում, և դա պարզ պատճառում է հարցը, որովհետև կողմը վիճարկում է փաստարկների նույնական չլինելով։ Կողմը չի վիճարկում, կողմը խոսում է ուղղակի։ Ուղղակի ասում է, չի վիճարկում։ Մենք հատ ենք դատարկում։ Ներողություն։ Կողմը փաստարկ է բերում, կողմը իր
առարկությունն է ներկայացնում այդ փաստերի նույնական չկնելու վերաբերյալ։ Դրա համար դա տարին հետաքրքրում է ձեր քարտիկը իրավունքի վերաբերյալ։ Եթե չունեք պատասխան կամ չեք ցանկանում պատասխանել, դա ձեր իրավունք։ Արդեն դա դա։ Կողմը իրավունքի այսպես փաստարկ է բերում նույնականության վերաբերյալ, այլ ո՞ր փաստարկն է։ Մենք խնդրում եմ ինձ հիշացրեք, ես հիմա պատասխանում եմ։ Որտեղ ձեր առաջի հարցում բանը նույնականացման փաստարկը մենք ուշադրի չենք պատասխանում, ո՞ր պատասխանին դարձել։ Ես լսել եմ կողմերի հարցը, եթե հարցը վերաբերում է, դուք ողոքի վերաբերյալ պատասխանել եք։ Այո, ողոքի վերաբերյալ, եթե այն վկայակոչումն է ԱԲԴ 0031 եւ այլ քրեական գործերն էին որպես իրավական փաստարկ ներկայացում, խնդիրը սրա մասին է։ Իրավական փաստարկի մասին չէ, կողմը փաստարկ է վերում, որ առուցված քրեական գործի հանգամանքները վերաբերել են ավելի լայն շրջանակի, որոնք ներառում են նաեւ ձեր կողմից ներկայացված փաստերը։ Նման փաստարկ ներկայացել եք այն։ Ես հասկացա, հասկացա հարցը։ Հիմա ես էլ հարց եմ տալիս, թե ինչքան տարբերություն կա մեր ողոքի օբյեկտիվ կողմի եւ 308-ով։ Մենք մեր գործով պետք է հարցի առելելու 259-ով դնդեր 308-ով։ Հիմա հարց եմ տալիս ես այսպես։ Ես ներողություն եմ խնդրում եւ դատարանում եմ ես բոլոր հարց ես եմ տվել։ Չէ, լավ, հարցը դուք եք տալիս։ Ես հիմա այս թիմի հարցադրում եմ։ Եթե զոհված լինել իմ տղան, պարոն Մինասյան, ներողություն եմ խնդրում նաեւ ձեր տղան։ Հակարժան դատախազներ, նաև ձերոնք կամ դատարանին չեմ ուզում ասել։ Այսպես կվարվեիք, այս գործը կուղարկեիք, թե քրեական օրենսդրույթի 258 գործ կհարուցվեր։ Հարցը իրավական հարց է, դուք ուզական դաշտ մի տարեք։ Արդեն հարցը հետ իրավական հարց սրա մասին է, որ այս խնդիրները լուծում են մեկ հոդվածի կարգավորումով, կարգավորում են մեկ հոդվածով։ Հանցագործության մասին հաղորդման քննարկումը կարգավորվում է 180 հոդվածի կարգով, որ պետք է անհապաղ քննարկվի առիթի եւ հիմքերի ներողություն։ Եթե առիթը կա, իսկ հիմքերը ճշտելու անհրաժեշտություն կա, 10 օրյա ժամկետում քննդիր լուծի, 20 օրյա ժամկետին չեմ անդրադառնում։ Այս մեկ հոդվածն է։ Մնացած ինչ կարգավորումներ ուզում եք ասել, դուրս է արհեստականորեն մտածածին վանել են, վերել են, մցրել են այս դաշտի մեջ, որ հիմնական խնդիրը թողեն 1000-երորդական խնդիր քննարկման առարկա դարձնեն։ Դրա համար մենք բողոքարկել ենք գլխավոր դատախազի հանգործությունը։ Եթե կողմը հնարավորություն ունի, եթե կողմը կարող է, մեկ հոդված ներկայացնի, այս հոդվածը ընթերցի դատարանում։ Իրավապահությունը մրցակցություն է ինքով են իրականացնում, այլ ոչ թե վերցնել Գասպարյանի շարադրության նման 175-176 հոդվածներն ասեն սրանով կարգավորում են։ Մեկ առ մեկ ես հերքում եմ, թող իմ հերքումները կողմը դատախազները հերքեն։ Դարգելի դատարան, ես մի անգամ ասել եմ, որ պրակտիկ դատավարական մասնակցության փորձ չունեմ, բայց որպես իրավական ինձ համար զարմանալի է, երբ որ վկայակոչվում է քրեական դատավարության ուղեցկրի 180 հոդվածը, որտեղ սպարիչ թվարկված է այս որոշումները, ու հանկարծ առաջանում է, որ նաև վկայակոչվում դատախազները անընդհատ վկայակոչելով սա, մասնավորապես պարոն Ուրաշյանը ձեր հարցի շրջանակում է այս պատասխանը տալիս։ Ասում եմ, որ այո, հանցագործության մասին հաղորդումը պարունակել է բավարար տեղեկություններ, որը քրեական դատավարության օրենսգիրքը նախատեսում է, որ դրանից անմիջապես հետո պետք է կայացվի որոշում, ասում եմ, որոշում չկայացվի։ Հարցը 181 հոդվածը քրեական դատավարության օրենսգիրքը։ Հստակ 3 որոշումներից որևէ մեկը պետք է կայացվի։ Ինչ որոշում է կայացվել, այդպես նրան բացատրելի է։ Երբ որ վկայակոչում է պարոն Ուրաշյանը արդեն 186-րդ հոդվածը հանցագործության մասին հաղորդումից ենթակայության հանձնել, սա 181 հոդվածի 3-րդ որոշումն է, որը նախատեսում է ընթացակ կարգ։ Այն ինչ բաներ պետք է ստուգվեն և ինչպես է ուղարկվել, որտեղ պետք է այլը, որտեղ է, այդպիսի գործողության համար որոշումը պետք է կայացվի, չէ՞։ Նույն 181 հոդված դա է ասում։ Իմ համար իսկապես անհասկանալի է այս ներկայացումը։ Եթե կայացվել է այդպիսի որոշում, ներկայացեք այդ որոշումը։ Բայց մենք ինչն ենք վիճակում։
մենք վիճակում ենք, որ որևէ որոշում չեք կայացրել քրեական դատավարության օրենսգրքի 181-ի որոշումներից որևէ մեկը կայացված չի։ Ավելին, մեր խորհրդի համոզմամբ մեր ողջամիտ ենթադրությունը եւ անկողնական դիտորդի մոտ արկա պատկերացում ենք փոխանցել, որ այս հաստերի շարադրման հիման վրա արկա է արերևույթ հանցագործություն, պետական դավաճանություն եւ պաշտոնական հիազոտությունների անցում։ Եվ երկրորդ հարցադրման արդեն ներկա է, երկրորդի շրջանակը։ Վկայակոչելով պարոն Մուրադյանը Մովսես Հակոբյանի մամուլի ասուլիսը, ակամայից նույն ասես, թե այդ ասուլիսում արտահայտված ամեն ինչը մեր հաղորդման ամբողջ պարունակությունն է եւ վերջ։ Դա նշանակում է, կամ հարգարժան դատախազությունը, դատախազը չի կարտացել հաղորդումը, կամ չի ծանոթ չի ծավալին, կամ հատուկ այլ բան ասում։ Այդ Մովսես Հակոբյանի մամուլի ասուլիսում արտահայտված կամ այն քրեական գործ, որ անդամ վկայակոչվում է 622-240-20 Մովսես 622-274-20 Այս որոշումը, որ անդամ վկայակոչվում է պաշտպանության նախարարությունում արկա հաստատքների տրված կարգավորումների կամ պաշտպանության նախարարի կողմից տրված անցյալ անգամ հստակ ներկայացրեցի մեր հաղորդման մեջ այդ ծավալը, որ ներկայացված է սկսած դիվանագիտական արտաքին հարաբերություններում ձախողումներից ավարտված կոնկրետ հաստերով, որոնք որ բացարձակ ավարտակ չունենան պաշտպանության նախարարությունում արկա հաստատքների, ինչպես է իրավասում Արմինը, այս երկուսը բերել նույնականացել իրար հետ։ Սրանք հենց այս հարցերի պատասխանն է, որ տեղադրում է ամեն ինչ։ Եվ ի վերջո, երբ որ մենք խոսում ենք եւ օգտվելով այս հնարավորությունից արգելք դատարան, խոսում ենք դժողների մասին, եթե անգամ մեկ սխալվել են արգելք դատարան, պարոն Մուրադյան, դա չի ազատում դատախազության քննչական նախաքննական մարմինների պարտականությունից, պարտավորություններից հազարավոր զոհերի հարազատների ճանաչել ուժողներ։ Եվ մեր լեգիտիմ ակնկալիքի ներքո հենց նաև սա է։ Ամենասահմանը երկրորդ հարցը իրավունքի հարցը, դրա հետ կապված։ Ես ամփոփելով ասացի, որ ես որպես իրավաբան այլ ձև չեմ պատկերացնում, եթե երեք հնարավոր որոշումներից որևէ մեկը պետք է կայացվի։ Այսինքն գտնում եք, որ ամեն դեպքում պետք է այդ դեպքերում այդ որոշումներից որևէ մեկը կայացվի։ Այո, արդեն դատարան, եթե կարող են տեսական բաներ ասել, իհարկե չգիտեմ որքան է վերացնում այն ընթացքը։ Տեսեք, անկամ նույնիսկ եթե նույն առարկը ներկայացնում եք, նկարագրում եք դուք, նկարագրում եմ ես, նկարագրում է պարոն Մարտիրոսյանը, ամենից մեջ դիտակինով եք դա ներկայացնում։ Բայց առարկի քրեայական գնահատականը տվող իրավասում արմունը, ինքը պետք է բոլորից ներկայացումը դիտակի չէ, որպես ես առարկի բնութագրում։ Ինչու պետք է ձեզ առավելություն տա, ինձ ստորադասի, կամ պարոն Մարտիրոսյանն առավելություն տա, ինձ ստորադասի։ Այո, եթե անհրաժեշտ, ուրեմն պետք է հարուստ թող հարուստ միացվի։ Բայց ուզումը դրա մեջ է, տեսնում, եթե նույնիսկ կանգամանքները նույնական։ Տվյալ դեպքում իհարկե բացարձակ նույնական չեն, բայց տեսականը դրա համար իրավունքի հարց է։ Տեսականը ես կարծում եմ, այո, եւ քանի որ խոսքը գնում է արդեն քրեական դատավարության օրենսգրքի կարգավորումների ներքո որակումների մասին, ապա հայտ է, որ անհամեմատելի է եւ անհամաչափելի տարբեր տարասյալ հանցագործությունների մասին նաեւ մենք խոսում ենք։ Պետական դավաճանության, պաշտոնական հիազոտությունների անցման, իսկ այս դեպքում զինվորական հանցագործության եւ պաշտոնական դիտի չարաշահում։ Ավարտեցի։